Ամեն մեկսը գիտակցել ենք, որ եթե ես չկրվի, մնացածը չկրվի, մեկը չկրվի, հաստատ ոչ հայերենի կունենանք, ոչ ոք կունենանք, ոչ էլ սրբություններ կունենանք։ Թշնամու հրազենային վիրավորումից հրաշքով ողջ մնացած Սայաթին գրպանում եղած աղոթագիրքն ու խաչն են փրկել։ Գնդակը սրտին չի հասել։ Մի պահ կարծես ֆիլմի սցենար հիշեցնի։ Պատմությունը երկրորդ անգամ է կրկնվում։ Նույն աղոթագիրքը 90-ականների պատերազմում նաև Սայաթի ազատամարտիկ հոր կյանքն է փրկել։ Սկսեցի այդ գիրքը վերցնել, որտեղ մի անգամ հորս կյանքը փրկել է այդ գիրքը, հաստատ իմ կյանքս է փրկել։ Ու վերցրեցի գրպանց էր տարած, այդ հրազենային վնասված նոր ստացը, մեջը խաչ ունեի, մեկ է կրկեր էր, որպես կբել է հրակաշետերը թևի ստագեր մտել։ Հայրենիքի կանչով Սայաթը արտերկրից է վերադարձել Հայաստան, կամավոր զինվորագրվել ու մեկնել ռազմաճակատ։ Որոշում կայացնելուց առաջ րոպե անգամ չի երկմտել։ Ազատամարտիկի ընտանիքի մեջ եմ ծնվել, հաստատ չէի կար անտեղ հանգիստ նստեի։ Պատերազմի միջով անցած հոր պատերազմ տեսած որդին արիաբար կռվել է Արցախյան ճակատի ամենաթեժողություններից մեկում, յուրաքանչյուր վայրկյան մտապահելով հոր կարևոր պատգամը։ Մի խոսքը քիշեմ, որ կռվիվաս ավ հանկարծ նայեք ձեռը չդողա, հանկարծ նայեք ճիշտ, հանկարծ դիպուկ կրակես, որ ամեն կրակածը մեկին կտնի։ Արցախյան առաջնագծում վիրավորվելուց հետո Սայաթը միակը չէ, որ այս օրերին վերականգնողական բուժում է ստանում հայրենիքի պաշտպանի կենտրոնում։ Չէ, կարող չէի կարող տեղի հելնեի, բայց արդեն 5 օր անց ակայլում եմ, արդեն ճիշտ շատ քիչ տարածություն, բայց առաջ ընթաց կա, նկատում եմ արդեն ոտս լավ աշխատում է։ Թեժ մարտերի հետևանքով ժամկետային զինծառայող Էրիկ Վարունցը թշնամու տանկի կրակոցից ոտքի շրջանում բեկորային ծանր վնասվածք է ստացել։ Շարունակվող պատերազմի հետքերը ոչ միայն մարմնի վրա, այլ նաև Էրիկի հիշողության մեջ դեռ թարմ են։ Ծանր վնասվածքով 3 օր շրջափակման մեջ է եղել։ Ռմբակոծությունների տակ սողեսող մի դիրքից մյուսն է հասել։ Հականապատ դաշտով իջել եմ, աստված ինձ օգնել այդ 3 օրը, դես դուրս եմ եկել տեղից։ Ես իմ տունն եմ պահել։ Ես պահել եմ թուրքին, որ չկնանացնեն իմ տուն։ Արցախի հարավային ուղությամբ մարտեր մղած քաջ զինվորներից մեկն էլ Արմեն Ոսկանյանն է։ Մի BMW ես էի խփել, եկել մարդկոց հրամանատարը տանկեր էր խփել։ Արմենը ծնունդով Արցախից է, հարազատների շատերն այս պահին մարտի դաշտում են։ Զինակից ընկերների կորցնելու ցավը սրտում Արմենը մի բանի համար է ափսոսում, որ մարտական վիրավորումը թույլ չի տվել ավելի երկար ժամանակ լինել ռազմաճակատում։ Յուրաքանչյուրը պիտի հայրենասեր, էլի։ Այս պայքարը միանշանակ պիտի հաղթանակը, ուրիշ տարբերակ չկա։ Սաղի մտքը միայն պիտի են, սաղի անց հարս տան, ինչ են արել էս հայրենիքի համար, և հասկանան, որ էս պահին ամենակարևոր, ամենավճռական պահանա։ Պատերազմի ավարտից հետո Արմենը մեկ կարևոր ցանկություն ունի, որ իրագործումը այս պայքարի հաղթական ավարտը խորհրդանշող նպատակ է դարձել։ Երկու շաբաթ առաջ ասողը Մարտակերտում, ու դինենց ելնի, որ հաղթենք այս պատերազմը, որ ես հնարավորություն ունեմ իմ որդուսանուն իմ եղբայրը։ Արմենի ու բոլորի սպասումներն ու նպատակները անտեսանելի թելերով կապված են այս ճակատագրական պայքարի հաղթանակի հետ, որը հայոց պատմության վերածննդի նոր սկիզբն է դառնալու։ Չավարտված պատերազմի հետևանքով մարմնական վիրավորում ստացած պահեստազորի սպան, որը կամավոր զինվորագրվել ու մեկնել էր Արցախյան ճակատ, Մոնթեի խոսքերն է մեջբերում։ Մոնթեն էր ասում էր, եթե կորցնենք Արցախը, կփակենք մեր պատմության վերջի էջը, մենք պարտվելու տարբերակ չունենք ուղղակի։ Հովանես Պարաշյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։